Ուսումնասիրում եմ հարաբերակուրը, բոնդս ապետուխոսեցի բացահայտումների մասին, ձեռբերումների մասին, բայց կան ահազանգեր, որ ոստիկանները շատ հաճախ անգործություն են ցուցաբերում կամ առավազն տարբերակված մոտեցում են ցուցաբերում, մասնավորապես պաշտպաններն էին ահազանգել Մամբեր Գրիգորյանի հետ դեպքերի ժամանակ, որ տարածքում ոստիկան է եղել և ուտում էին նրա մեքենային և նա որևէ կերպ չի արձագանքել այս դեպքերը, ոստիկանությունում ուղղության առարկա դառնում են և ինչ գնահատական պետք է նկատի ունենալով, որ նախկինում ցույցերի ու հանրահավաքների ժամանակ ցուցարարները ոստիկանների կողմից լավականին ոչ վերաբերմունքին էին արժանանում։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե նման ցանկացած իրավախախտում, որը ի հայտ է բերվում ոստիկանության կողմից, համարժեք արձագանքը դա պարտադիր լինելու է և լինում է։ Ձեր ասած իհարկե հնարավոր է, որ ինչ-որ մեկը ոստիկան եղել ներկա, հնարավոր է, որ այդպիսի գործողություններ թույլ են տվել և ոստիկանը եթե չի արձագանքել, ապա այդ ոստիկանը ենթարկվել է համապատասխան կարգապահական պատասխանատվության, քանի որ եթե այդ բարձրաձայնվել է այդ նյութը, լրատվամիջոցներով դա լուսաբանվել է, ապա անպայման ոստիկանությունը արձագանքել է և համապատասխան արձագանքը չի ուշացել։ Անկախ այն բանից, դա ինչ որ ցույցերի, որ միջոցառումների ընթացքում է դա տեղի ունեցել։ Պարոն Ղուկասյան, կներեք, ես ավելացնեմ նաև, որ երբեմն սոցցանցերում որոշ անհատներ պահանջում են ոստիկաններից լինել ավելի կոշտ, համապատասխան գործողությունների դիմել, բայց եկեք ընդունենք, որ ոստիկանը իր ցանկացած գործողություն պետք է անի օրենքի սահմաններում և կոնկրետ արարքը կոնկրետ իրավիճակում կոնկրետ մոտեցում է պահանջում։ Շատ ժամանակ սիրողական մակարդակ են հնչեցվում, այ տեսեք, այս արարքի համար պիտի բռնեին, պիտի տանեին, այդպես չի։ Ցանկացած ահազանգ, ես ձեզ վստահեցնում եմ, ամեն օր ձեզ կապի հետ եմ, կապի մեջ եմ, ցանկացած ահազանգ ոստիկանությունում քննության առարկա դառնում է և այդ առումով մենք նաև շնորհակալ ենք, որ դուք խնդիրներ եք բարձրացնում, որովհետև մեզ ավելի հեշտ է լինում մեր ծառայողների գործողությունների վերահսկելը։ Բայց կրկնում եմ, որ կան դեպքեր, երբ պարզապես օգտատերը առանց իրավական որոշակի գիտելիքների պահանջում է ոստիկանից առավելը, քան օրենքը նրան թույլ է տալիս։ Ես ուզում եմ առաջարկել լրատվամիջոցներում վերջին շրջանում մեծ ահռելի բարձրացած տեսանյութին, որը կապված է Ձեր Ենոքյանի հետ, ես ուզում եմ իմանալ, ինչպես է այդ տեսանյութը հայտնվել համացանցում, որքան հիշում եմ ոստիկանապետի, նախկին ոստիկանապետի խորհրդականի կողմից է հրապարակվել, արդյոք քննություն իրականացվել է, ինչպես է դա հայտնվել և արդյոք իսկապես այդպես հեշտ է ոստիկանության արխիվից տեսանյութ վերցնել և այդպես հրապարակել։ Ես պատասխանեմ, որտեղ դա իմ դաշտից է, հեշտ է, երբ դիմում է փաստաբանը, քաղաքացուն չի տրամադրվի, բայց փաստաբանի տրամադրվում է։ Բայց Նարեկ Մալյանն է, որ քան հիշում եմ հրապարակել դա։ Ես չգիտեմ ինքը ոնց է վերցրել, հրապարակումից հետո մենք նայել ենք մեր քարտուղարությունում, գրությունն ուղարկել է փաստաբանը, մենք տրամադրել ենք փաստաբանին, ճշտ է, գուցե Նարեկ Մալյանը վերցրել է փաստաբանից կամ փաստաբանն է տվել, մենք տրամադրել ենք փաստաբանից, եթե չեմ սխալվում, գրությամբ Նարեկ Մալյանը հայտնել էր ու միցա վերցրել, կողմը իմ համար կապ չունի, եթե գործով կա փաստաբաններ երկու կողմից, գրությամբ դիմում են, մենք տրամադրում, եթե արկա է լինում, ոչ բոլոր տեսանյութներն են, որ արկա են, այդ դեպքում արկա եղել է տեսանյութ և տրամադրել ենք և ամսվան մեջ մենք բազմաթիվ այլ փաստաբանների տրամադրում ենք տեսանյութ։ Համետապես ձեր ոսում ասացիք, որ ապնամամիջոցը ես ընդրվել է ստորագրությունը ընտրգնան անտագրությունը տասանտերի ունեցել, արդյոք կարիք չկա բերանայելու արմոնդեցինը, որ դեն ախին են անտագրության ամարդ զրապատանդանների բարվանց ուայրում են պատում, Շնորհակալություն, երկու մասից էր ձեր հարցերը, առաջինը դա վերաբերում էր, առաջի հարցը վերաբերում էր ստորագրությամբ, իհարկե դուք լիովին ճիշտ եք, բայց հիմա այդ լիբերալիզացման գաղափարը, որ ներդրվում է
ամեն մի դեպքով չկալանավորելու կամ կալանքը որպես ճնշելու միջոց չօգտագործելու այս ֆոնի վրա, իհարկե մենք պետք է հասկանանք եւ գտնենք այն ոսկե միջինը։ Միանշանակ ես գտնում եմ, որ անձամբ իմ կարծիքն է դա, կրկնահանցագործների նկատմամբ չպետք է լինի նման մոտեցում, անկախ այն բանից, թե տվյալ անձը ինչպիսի հանցագործություն է կատարել, ինչ ծանրության հանցագործություն է կատարել։ Եթե դուք տեսաք իմ բերված թվերի մեջ, արկային նաև ծանր հանցագործություններ, որոնց մասին ես նշեցի, եւ միանշանակ կիսում եմ այդ մոտեցումը, բայց դա իմ անձնական մոտեցումն է, քանի որ ոստիկանությունը գիտեք, որ չի կարող ազդեցություն ունենալ նման որոշումների վրա, դա դատարանի իրավասությունն է։ Շնորհակալություն։ Եվ երկրորդ մասը հարցի, կան արդյոք այնպիսի հանցագործություններ, որոնք նորություն են, եւ կան նրանք, որոնք որ վերացել են, դրանք որպես կանոն այն եզակի հանցագործություններ են, որոնք գրանցվել են եւ հետո ենթադրեք այլևս չի կրկնվել, եւ կան հանցագործություններ, որոնք որ նախկինում չեն եղել, հիմա եղել են։ Ավելի շատ ես երկրորդ մասի վերաբերյալ ասեմ, որ հատկապես կիբեր հանցագործությունների, ուրեմն կիբեր հանցավորության մեջ ներառված հանցագործությունների մեջ մենք ամեն տարի ունենում ենք նոր մեթոդներ, եւ անհրաժեշտություն է առաջանում նաեւ վերանայել եւ մեր քրեական օրենսգիրքը նույնպես կատարելագործել այս առումով, որպեսզի ոչ մի հանրության համար վտանգավոր արարք դուրս չմնա քրեական պատասխանատվության դաշտից։ Շնորհակալություն։ Ոստիկանության կոլեգիայի ժամանակ ճարտարապետը խոսեց ոստիկանության համակարգային կարևորությունների մասին, հատկապես նշեց ճանապարհային ոստիկանության ռեֆորմի մասին, ասաց, որ մեծ ռեսուրսներ են պահանջվում, կա հստակ ծրագրեր, արդեն ինչ-որ քայլեր կան, ինչ է ունենալու։ Շնորհակալություն։ Իհարկե դրա կոնկրետ ճանապարհային ոստիկանության հետ կապված ռեֆորմների առումով բավականին լայն լուսաբանվել են աշխատանքները։ Կրկին անգամ ես կուզենամ նշեմ, որ հիմնականում երկու հիմնական ուղղություն է կանխանշված այս խնդիրը լուծելու համար։ Լավ հասկանում եք, ես չանրադարձա իհարկե թվերին, ճանապարհատրանսպորտային պատահարների, իրոք այստեղ էլ վիճակագրությունը բավականին, ասենք, ձեռնտու չի, մտորելու տեղիք է տալիս, եւ այս առումով իհարկե նույնպես քայլեր ձեռնարկվում են։ Մասնավորապես առաջին ուղղությունը, որ ես նշեցի, դա բալային համակարգի ներդրումն է, այսինքն տուգանքների մոտավորապես 20 վարչական իրավախախտում ճանապարհային երթևեկության ոլորտում իրականացվող 20 իրավախախտում առավել այսպես ասենք ծանրության գործակից ունեցող իրավախախտումների մասին է խոսքը, սրանք բալավորվելու են, բալերը երևի կրկնել չեմ համարի, ավելորդ անգամ կրկնեմ, որ կես բալից մինչև 4 բալ միջակայքում են այս բալավորված, եւ այն վարորդները, ովքեր կհավաքեն 9 բալ, նրանք 6 ամսով կզրկվեն տրանսպորտային միջոց վարելու, այսինքն կկասեցվի ավելի ճիշտ նրանց տրանսպորտային միջոց վարելու իրավունքը, եւ հետագայում եթե դա կրկնվեց, ապա նրանք կարող են զրկվել տրանսպորտային միջոց վարելու իրավունքից համապատասխան ժամկետներով։ Սա մի ուղղություն է, եւ առավելագույն 9 բալ, այո։ Եվ երկրորդ ուղղությունը դա պարեկային ծառայության ձևավորումն է, այսինքն պարեկային ծառայությունը դա ծառայություն անընդհատ կատարող եւ ինտենսիվ ծառայություն կատարող վերակարգ է մոբիլ լինելու, նաեւ ունենալու ենք հետիոտն վերակարգ, նաեւ ներգրաված պարեկային ծառայության մեջ, այնպես որ այս առումով նույնպես աշխատանքներ մենք տանում ենք համապատասխան օրենսդրական փոփոխություններից հետո, մենք հնարավորություն կունենանք արդեն ձևավորել այս ծառայությունը, եւ շուտով դուք կտեսնեք փողոցներում նաեւ բարեկային ծառայության վերակարգերի շնորհակալություն։ 2019 թվականին, այո։ Քանի որ ճանապարհային երթևեկության մասին ես կուզեի ես խնդրում եմ հարցի թույլտվություն վերցնել, որտեղ 4 հարց առաջ առասարակ եթե առաջ անգամ եք ասելիսի, ասեմ ձեզ ինձ են հարցնում, խնդրեմ։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումները հաջել են, թե ոչ, եթե այո, ինչով է պատճառը։ Այո, ճանապարհային
երթևեկության կանոնները խախտումները աճել են 2017 թվականին ուրեմն ընդհանուր խախտումների թիվը աճել է 576 դեպքով 3535-ից դարձել է 4111 ցավոք զոհերի թիվը նույնպես աճել է վիրավորներին նույնպես հիմա այ հենց այս բալային համակարգը ես նշեցի որ 20 ամենա ծանր կամ ծանրության գործակից ունեցող պատահար ճանապարհատրանսպորտային պատահարները, որոնք պատճառները մենք վերլուծել ենք նույնպես, որոնք առաջացրել են այդ պատճառները, ուսումնասիրել ենք այն իրավախախտումները, մենք բալավորել ենք, հենց դրանք ենք առաջինը թիրախավորել, եւ այդ բալային համակարգի ներդրումով մենք հույս ունենք, որ այն կարկազանց վարորդները, որոնք այսպես ասենք, չեն ենթարկվում եւ շատ մեծ խախտումներ են թույլ տալիս, այդ վարորդներին մենք նման վարկագծի պարագայում կարող ենք նաև մեկուսացնել ճանապարհային երթևեկությունից։ Այդ թվում նաև քրեական պատասխանատվության ենթարկելու ուժով։ Մենք ասում ենք ճանապարհատրանսպորտային պատահարներ, հենց վթարների մասին է խոսքը։ տեսել եք դա նաև առօրյա կյանքում հանդիպած կլինեք իհարկե մենք բազում խնդիրներ ունենք դերևս այս առումով քանի որ ամենադժվարը դա ոչ թե ֆինանսական միջոցներ փոփոխություններն են ամենադժվարը հոգեբանության փոփոխությունն է որին մենք նույնպես հասնելու ենք ուղղակի սրա համար ժամանակ է պահանջում Պաստորեն, մինչև Իշխանյան փոխությունը երբ ասում էր, որ նոր համաբերտում նոր ոսկի կան եւ այլն, միֆեին պետք է իրավիճակ փոխել, որ ոսկի կանի հոգի միջակը վերաբերմունքը քաղաքացիների նկատմամբ փոխվեց։ Ոչ, կներեք, դա արեք նայենք դինամիկայի մեջ։ Ինչ էր Հայաստանի Հանրապետության ոստիկանը, թեկուզ 10 տարի առաջ, եւ ինչ է ոստիկանը այսօր։ Տարբերությունը երևի թե ձեր համար ակնհայտ է։ Այսինքն այդ նոր համազգեստ ձևի եւ ովանդակության հա փիլիսոփայական հարաբերակցության մասին եք դուք ասում։ Այո, նոր ովանդակությունը պետք է նոր ձև ստեղծի իր համար։ Ոչ թե հակառակը, այլ այսինքն ձևից ովանդակության գնալը դժվար է լինում։ Այսինքն համազգեստ հակցնել, բայց այդ խնդիրը նրանում է, որ մշտապես այս աշխատանքը տարվել է եւ այս աշխատանքը շարունակական է լինելու։ Այնպես չի որ հաջորդ ծերունդները, ովքեր կգան ոստիկանական համակարգ, նրանք ավելի են առաջ տանելու եւ չի կարելի ասել, որ այս պրոցեսը եղել է հատվածաբար արված։ Սա եղել է շարունակական։ Շնորհակալություն։ Կներեք, ես լրագրողի հարցին պատասխանեմ, որ պիտի ճշտեմ։ Հա, հա, ինձ։ 2018 թվականին այս պահին միայն մայրաքաղաքի տվյալներն են ինձ հասանելի։ 2018 թվականին մայրաքաղաքում արձանագրվել է գրպանահատության 417 դեպք, որից բացահայտվել է 334-ը։ Կներեք, այս վերա մասին ասեմ, որ գրպանահատությունների մենք նախքին մինչև քրեական օրենսգրքի փոփոխությունը մենք առանձին հոդված ունենք, մինչև 2011 թվականի փոփոխությունները, մայիսի 23-ի մենք առանձին հոդված ունենք եւ դրանով մենք կարողանում ենք առանձին գրպանատների վերաբերյալ վիճակագրություն տանել, բայց այդ փոփոխություններից հետո գրպանատության դեպքերը միացվեցին քրեական օրենսգրքի 177 հոդվածի առաջին մասի մյուս գողությունների դեպքերին եւ այս վիճակագրությունը հիմա պարզելու հանելու համար մի քիչ աշխատանք է աշխատատար